վտանգավոր և միևնույն ժամանակ գեղեցիկ հարված է ձեռքի շրջադարձ հարվածը, որը հիմնականում կատարվում է Նոր Սերնդի կողմից ամենազարգացված մարզաձև Կղմեկի ռինգերում։ Ողջույն, հարգելի մարզասերներ, այսօր դուք կրկին հնարավորություն ունեք մեր օգնությամբ սովորելու մի քանի կոմբինացիոն հարվածների, և այդ առիթով այսօր այստեղ ենք հրավիրել բոլորիս կողմից ճանաչված և սիրված դերասան, ինչու ոչ, պարարվեստի մասնագետ, երգիչ և իհարկե NDP կազմակերպության ղեկավար Արսեն Հակոբյանին։ Ողջունում եմ քեզ, Արսեն։ Ողջունում եմ ձեզ, շնորհակալություն, որ հրավիրեցիք։ Ասեմ, որ շատ կարճ ժամանակում արդեն շատ սիրել են ձեր հաղորդաշարը, ինչը ուղղակի ես գիտեմ, որովհետև շատ մեծ մասսայականություն ունի արդեն ձեր հաղորդաշարը։ Եվ ձեզ լիքը լավ բաներ եմ ցանկանում։ Ինչպես ես տրամադրված այսօրվա մարզումներին։ Ինչպես ընթովված է մարտական այսպես։ Հարգելի բարեկամներ, այսօր Արսենի հետ կսովորենք կատարել մի քանի հարված, կսովորենք կատարել, ինչպես ինքներդ դիտեցիք, ձեռքի շրջադարձ հարվածը և իհարկե հաջորդ հարվածը, որով նոկաուտի հասցրեց Տակայոկի Կահիրուի Մակին, լոու քիք հարվածը։ Եկեք մեկ անգամ եւս դիտենք Գենկի Սուդոյի կողմից կատարված ձեռքի շրջադարձ հարվածը։ Այժմ մենք ձեզ կներկայացնենք, թե ինչպես պետք է կատարել ձեռքի շրջադարձ հարվածը։ Հավաքված կեցվածքով ասեմ, որ շատ անսպասելի հարված է եւ շատ վտանգավոր հարված է, որով շատ մարզիկներ կատարել են նոկաուտ այս հարվածով։ Հավաքված կեցվածքով կողքով կատարում ենք պտույտ, աջ ոտքը, հետևի ոտքը բարձացնելով բերում ենք հակառակորդի դիմացը։ Նույն ժամանակ ձեռքը կեսից բացելով կատարում ենք մեր հարվածը։ Նկատեք, թե ինչ արագությամբ տիրապետեց այս հարվածին Արսեն Հակոբյանը։ Հարգելի բարեկամներ, հաջորդ հարվածը, որը մենք ձեզ կներկայացնենք, լոու քիք հարվածն է։ Տեսնես, թե այս հարվածին նույնպես կկարողանա նմանատիպ արագությամբ տիրապետել Արսենը։ Գնանք, Արսեն։ Գնացինք։ Հարգելի բարեկամներ, ինքներդ համոզվեցիք, թե ինչ արագությամբ տիրապետեց այս երկու հարվածներին Արսեն Հակոբյանը։ Շնորհակալ ենք, Արսեն, մասնակցության համար։ Շնորհակալություն, շատ մեծ բավականություն ստացա, իրոք շատ հաճելի էր, շատ բան հասկացա նաև այս սորտաձևից։ Ի դեպ, ձեզ հրավիրում եմ մեր ստուդիա, անվճար բարը սովորելու, ինքս ձեր հետ կպարապեմ, այն ժամանակը տեսնենք, դուք շուտ կսովորեք բարը, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, այսօր ձեզ համար այսքանը, ձեզ հետ էր Արսեն Հակոբյանը և Հայաստանի Կամեք Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը։ Դուք էլ կարող եք մարզվել թվով 80 մեծահասակ մարզիկների հետ միասին։ Ցտեսություն մինչ հաջորդ չափատ նույն ժամին իհարկե ATV հեռուստաընկերության ամենադինամիկ հաղորդաշարի շրջանակներում։ Շնորհակալություն։